Facebook-յան իր էջում գրել էր, քանի որ 301 թվականին հայ առաքելական եկեղեցին ստեղծվել է պետության կողմից, ճիշտ կլինի, որ 10-55 բոլոր եկեղեցիներում հնչի օրհնեկը, դրոշը տեղադրված լինի։ Առավոտը ասել դրոշը տեղադրվեն եկեղեցու դռան մոտ կամ ներսում մի տեղ։ Որպես խորհրդարանական ընդդիմություն ինչ այլ առաջարկներ կարող եք ներկայացնել գործընկերներին։ Հիմա կարող է մի երկու պատարակ հետո ասենք ուզենա օրինակ այլ իր սրտի մոտ երաժիշտների կամ երգիչների երաժշտությունը հնչի։ Ասենք սուպեր սակոյի երաժշտությունը կարող է ասենք որ կներեք, ասենք պատարակից առաջ սուպեր սակոյի երաժշտությունը հնչի։ Չի բացառում, չէ՞ որ մի օր առավոտը արթնանա, սրտիկ դնի, չգիտեմ, ծաղիկ դնի եւ ասի այլևս Պարզա չէ որ այս հայտարարությունն է, ինչի մասն է խոսքը։ Այսինքն ինձ համար զարմանալի չի, այն որ արդեն ԱԱԾ-ն, որը արդեն կամաց վերածվում է NKVD-ի, արդեն գնում է եւ ուրեմն քահանաներին հորդորում է, չէ՞, ասենց չգիտեմ, նոր բառը, չէ, հորդորում են։ Այսինքն խնդրում են, դե գիտեք, չէ, ԱԱԾ-ի խնդրանքը որն է, ասենք ԱԱԾ-ն գնում է, բան խնդրում է, էլի, ասենց խնդրում են քահանաներին, խնդրում են, որ կաթողիկոսի անունը զեղչեն, Արցախի անունը չտան, խնդրում են, արդեն խնդրում են։ Խնդրանք էլ համարում եք։ Չակերտավոր հեգնում եմ, չեք հասկանում։ Ոնց կարա ԱԱԾ աշխատող գնա քահանային խնդրի, որ օրինակ դա ինչ է, սահմանադրությամբ էլ 100 անգամ ասել ենք, չէ, որ այս մարդ իրավունք չունի միջամտելու եկեղեցու ներքին գործերի։ Սա ուղիղ քրեական գործ է։ Այդ մարդն էլ ինքն էլ խոստովանեց, որ այո, ինքն է հորդորել ԱԱԾ-ին, որ ԱԱԾ-ն էր հորդորի քահանաներին։ Հորդորի հորդոր է, էլի, հորդորում է, որ հորդոր են։ Շիրակի թեմը հրաժարվեց, անգամ այդ Շիրակի թեմի հոգևորականները երբ հրաժարվեցին, անգամ ԱԱԾ-ականների հորդորներից։ Սա ինչ է կարծում, ըստ փորձագետների սա արտակ էր նաև։ Հուսով եմ Շիրակի թեմի հոգևորականները չեն հայտնվի քրեակատարողական հիմնարկում իր հորդորը մերժելու համար։ Մտավախություն ունեք այդ Ինչի պարզ չի որ մտավախություն, ոչ թե մտավախություն, այլ այսինքն չգիտեմ էլի ինչ բառ օգտագործեմ որ տեղին լինի, ավելի քան պարզ է, չէ՞, մարդը ինչ ճանապարհով է գնում։ Միջև դրանից առաջ էլ Արշակ Սրբազանին էին հորդորել, որ հորդորվի եւ միանա տիրադավներին, հերձվածներին եւ մերժի կաթողիկոսին։ Այդ հորդորը չէր տեղ հասել եւ այնուհետև հայտնվեց 7 տարվա առաջվա, այն որ ասում է պլանը ջեբը գցելու օպերացիան իրականացվեց։ Ներողություն, ճիշտ եմ հասկանում, որ քանի դեռ այդ նշած տիրադավները չեն խոսել, նրանք եկեղեցու մասն էին, հոգևորական էին, նրանց չէր կարելի թիրախավորել, բայց հենց այն դիրքորոշում են հայտնում, դառնում են տիրադավ, բայց տեսեք, տիրադավությունը դա ոչ թե իմ գնահատականն է, տիրադավությունը կոնկրետ եկեղեցին ունի ընթացակարգ, օրինակ, եթե պատարակների ժամանակ զեղչվում է, եթե կաթողիկոսի անունը ուրեմն զեղչվում է, եթե մարդիկ մեկ շաբաթ առաջ կամ ընդամենը դրանից ժամեր առաջ դուք մի հատ բացեք սրբազանների դիրքորոշումը, ասածը, մինչև այդ եւ հորդորելուց, ԱԱԾ հորդորելուց հետո իրենց այլ վերաբերմունքը։ Ասածս հետեւյալն է, այսինքն այդ մարդիկ, որոնք ճնշումների են ենթարկվում եւ ես իրոք իրենց համարում եմ պատանդներ եւ այդ մարդիկ կոնկրետ դրանից հետո չգիտեմ տիրադավությամբ են զբաղվում, հերձվածությամբ են զբաղվում, դա դրա մասին է խոսում։ Օրինակ հասարակ մի բան ասեմ, այնտեղ որոշները կան պատանդներ, իրանք են ասում, որ իրանք են, չէ, պատանդ չի։ Կոնկրետ իր ապարագայում իմ գնահատումն է դա, բայց սենց մի կարևոր մի հատ հարց կա, էլի։ Հարցի նաև բարոյական կողմը կա։ Միքայել Սրբազանը այսօր գտնվում է ԱԱԾ մեկուսարանում։ Այն մարդը, որ ասում է Միքայել Սրբազանին եղբայրն է, այդ մարդը գնում է, ներխուժում է, ուրեմն Շիրակի մարզում գտնվող ուրեմն եկեղեցում եւ իր հոգեվոր եղբայրը, որ անազատության մեջ է, այսինքն զորբարությամբ գնում են եւ այնտեղ կեղծ պատարակ են անում։ Այստեղ նաեւ հարցի բարոյական կողմը կա։ Պարոն Դանիելյան, Մայրաթորը հայտարարեց, որ եպիսկոպոսած ժողովը հետաձգվում է, իշխանականներն ասում են, որ Գարեգին երկրորդ կաթողիկոսը չունի իշխանություն այլևս եւ չի կարողանում ժողով գումարել, դուք ինչպես կմեկնաբանեք։
ինչ նշանակում իշխանություն չունի։ Կարող բարձրաբանել, որ ըստ իրենց գրառումների ասում են, որ չի տիրապետում իրավիճակին, իր վերահսկողությունից դուրս է եկել եւ հիմա ժողովները տապալվում են։ Մենք սրանից առաջ ինչ ենք խոսում, հարգելի Նարեկ։ Ձեզ հետաքրքիր է, այսինքն այդ մարդկանց նկատմամբ ճնշումա գործադրվում թե չէ։ Ձեզ հետաքրքիր չէ, օրինակ քահանաների նկատմամբ օրինակ ԱԱՑ-ն կոնկրետ հորդորներ է, ասես մեղմ ասած հորդորներ է իրականացնում։ Գներեք, բայց այդ հարցը ես եմ տվել, Չէ, պատասխանատու ես եմ այդ թեման Չէ, ես տպավորություն չեմ ստեղծում, հանգիստ հանդարտ եղեք, ես տպավորություն չեմ ստեղծում, ես ուզում եմ տրամաբանորեն գանք հասնենք ընկետին, թե ինչ է տեղի ունեցել։ Տեղի ունեցել հետևյալը։ Կոնկրետ ուժային կառույցները ներգործություն են ցուցաբերում անգամ քահանաների եւ բարձրաստիճան հոգեվորականների նկատմամբ։ Սա ինձ համար ամենակարևոր արձանագրումն է, որ պիտի անենք։ Վաղը ինչ իրենք կասեն, ինձ հետաքրքիր չի իրենց ասածը։ Ինձ հետաքրքիր են փաստերը, իսկ փաստերը ցույց են տալիս, որ կոնկրետ ուժային կառույցների մեթոդով ներգործություն է տեղի ունենում եկեղեցու ներքին գործերին։ Էտա փաստը ռեալ գետնի վրա, փաստը դա է։ Այն մնացածը դա եկեղեցու ներքին գործերն է, բայց այն որ այս մարդը արդեն միջամտում է, դա անարարկելի փաստ է։ Որ եպիսկոպոսական ժողով հնարավոր չի լինում գումարել, սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ իշխանությունը վերազանցել է իր բոլոր լիազորությունները, անբացատրելի եւ աննկարագրելի ճնշումների է ենթարկվում Մայրաթոր Սուրբ Էջմիածինը, ենթադրում են, որ անգամ օկուպացիայի ժամանակահատվածում, բոլշևիկյան ժամանակահատվածում եւ դրանից առաջ, ինչպես նաեւ Սրբազան հայրը նշեց, թուրքական օկուպացիայի ժամանակ այս կարգի ուրեմն ճնշումներ եւ այս կարգի անբարոյականություն երբեք տեղի չունեցել։ Եթե դուք ինձ նման մի բան հիշեցնեք, ես կհրաժարվեմ այդ մտքից, ես չեմ հիշում մի դեպք, երբ որ Սրբազանի ուրեմն կալանավորեն, տանեն եւ դրանից հետո արդեն մուտք գործեն եկեղեցի եւ զբաղվեն պղծությամբ։ Նման բան տեղի չի ունեցել։ Սրբազանի կալանավորից հետո արդեն ճանապարհը բացվել է եւ հաթարին հնարավոր է կալանավորեն, գործընթացներ սկսվել, նույնիսկ մամուլի տեղեկություններ կան, որ մինչեւ նոր տարի ուզում են դրանից ազատվել, ինչ պետք է անեն դիմություն այս առումով։ Այս երկրում դուք ներողություն նշել եք մեկ անգամ, որ անգամ ձեր արյունը թափվի, եթե պետք լինի, բայց դուք պաշտպանեք եկեղեցին։ Հիմա ընդդիմությունը ինչ պետք է անի այս առումով։ Եթե դուք հետևում եք իմ գործունեությանը, դուք էլ տեսնում եք, եթե դուք այդքան տենչում եք դա, չգիտեմ, բայց ես երբեք ինձ դուրս չեմ դրել այդ process-ներից, եթե դուք ուշադիր լինում եք, եւ նաեւ ուշադիր, կարծում եմ իմ բոլոր հանրային ուրեմն խոսույթը եւ իմ աջակցության բոլոր այն հորդորները կամ գետնի վրա իմ աջակցության եւ ես միշտ պատրաստական եմ ոչ միայն խոսքով, այլ գործով եմ ցույց տվել պաշտպանելու մեր սրբության սրբոցը Մայրաթոր Սուրբ Էջմիածինը։ Խնդրում եմ նաեւ իգիտություն ունենաք, իգիտություն բոլորին, որ ես նաեւ պատրաստ եմ այդ անձնազոհությանը թող անպագորգոր չհնչի եւ ես համոզված եմ, որ իմ նման շատ ու շատ մարդիկ կան, որոնք պատրաստ են թեկուս իրենց կյանքի գնով պաշտպանել Մայրաթոր Սուրբ Էջմիածինը։ Տեսեք, ինչ պետք է անի ընդդիմությունը պետք է այն ինչը որ ամիսներ տարիներ շարունակ ասվել է, կոնկրետ պետք է եթե ուրեմն բանը հասնի նրան, որ սկսվի այդ արշավը եկեղեցու դեմ, արդեն չգիտեմ, էլ այդ գնան եւ փորձեն ուժով գրավել Մայրաթոր Սուրբ Էջմիածինը, մենք պետք է կարողանանք բոլոր օրինական մեթոդներով, թեկուզ կրկնում եմ նաեւ մեր այն որ ասում կյանքի գնով, եթե պետք է մեր վրայով թող անցնեն
Եվ այդ առումով մենք պատրաստական ենք, մենք երբեք մեր ծրագրերից չենք շեղվել, մեր նպատակներից չենք շեղվել, ու սա կրկնում եմ, նեղ անձնական, կուսակցական խնդիր չէ։ Ես որպես այս առումով հանդես եմ գալի որպես Հայ առաքելական Սուրբ եկեղեցու հետևորդ եւ կարծում եմ, որ այն մարդիկ, որոնք որ իրենց համարում են Հայ առաքելական Սուրբ եկեղեցու հետևորդ, պետք է գետնի վրա կարողանան այդ պաշտպանությունը կազմակերպել։ Եթե այն մարդիկ, որոնք որ համարում են իրենց Հայ առաքելական Սուրբ եկեղեցու հետևորդ, իրենց անգամ 10%-ը, շատ մեծ թիվ չեմ ասում, կամ 5%-ը պատրաստ լինի պաշտպանության, եւ այդ վճռականությունն ու եւ կամքը տեսնում եմ վեհափառ Տիրոջ, որ ինքը անսասանա, մենք կարողանանք պաշտպանել Մայրաթոր Սուրբ Էջմիածինը։ Այլապես, եթե բոլորս խոսենք ստատուսներ գրենք եւ գետնի վրա մեր աջակցությունը չդրսևորենք, իհարկե ինքը իր նպատակներին հասնելու։ Եվ շատ կարևոր է, որ այն քաղաքական գործիչները, որոնք որ ստատուսներ են գրում եւ այլը, կարողանան գետնի վրա իրենց աջակցությունը ցույց տան, ոնց որ մենք ցույց տվեցինք այդ աջակցությունը գնալով օթակայան եւ դիմավորելով վեհափառ Տիրոջ։